Պատգամավոր պարոն Հովանեսյան, խնդրեմ։ Պարոն Պետրոսյան, Ռուսաստանը այսօր արևմուտքի հետ լուրջ հակամարտության մեջ է ուկրաինական ճակատում եւ ոչ միայն։ Խնդրում եմ մի հատ քննարկենք, երբ մենք դիմում ենք Մակյան ուտանկության խորհրդին, ակնկալիք ունենք, որ Հայաստանը կարող է հասնել նրան, որ Ռուսաստանի խաղապահ զորախմբին տրվի ՄԱԿ-ի մանդատ։ Կարող է ՄԱԿ-ը հարմար գտնի այլ զորախմբերի տալ այդ մանդատը, օժտել այդ մանդատը եւ ուղարկել այդ պարագայում, ինչ ջանք պիտի կարողանա դնել Հայաստանի Հանրապետությունը, որպեսզի ռուս խաղապաններին կարողանա ՄԱԿ-յան ուտանկության մանդատի շնորհման հարցը կարգավորել։ Միգուցե միանգամից ՄԱԿ-ին դիմենք, իրենք որոշեն վերջի վերջո, ելնելով այն հանգամանքից, որ բավական լուրջ հակամարտություն կա այսօր աշխարհում Ռուսաստանի Դաշնության եւ աշխարհի միջեւ, եւ մեր խնդիրը այսօր Արցախի ազգությունն է, Արցախի պաշտպանությունն է, եւ ՄԱԿ-ի մանդատը տալիս է ՄԱԿ-յան ուտանկության խորհրդի համապատասխան որոշման արդյունքում։ ՄԱԿ-ի մանդատը, շնորհակալություն հարցի համար, ՄԱԿ-ի մանդատը տրվում է անվտանգության խորհրդի եւ գլխավոր ասամբլեայի համատեղ համաձայնությամբ որոշման բանաձևով եւ այլն։ Խնդիրը կայանում է նրանում, որ այսօր մենք տեղյակ ենք, որ ինչ-ինչ բանակցային գործընթացներ են ընթանում գերտերությունների, այսպես ասած, ԵՀԿ Մինսկի խմբի նախկին նախագահների միջև, ու չի բացառվում, որ կարողանան ընդհանուր հայտարարի գալ այդ հարցում։ Ինչ վերաբերում է Ռուսաստանին, Ռուսաստանի խաղապահ ուժերին միջազգային մանդատ տրամադրելու հարցին, բոլոր դեպքերում դա մենք չենք վճռում, մենք ընդամենը ներկայացնում ենք առաջարկություն, որը թերևս ամենաօպտիմալն է, եւ մենք հավատում ենք միջազգային հանրության ողջախոհությանը եւ կարծում ենք նրանք ճիշտ մոտեցում կցուցաբերեն այս հարցում։ Ես շարունակեմ իրավունքի ուժով, ուրեմն ամբողջ բանակցային գործընթացի պատմությանը, որ մենք նայում ենք, չկար մի փաստաթուղթ, որի վերաբերյալ Ռուսաստանի Դաշնությունը, Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Ֆրանսիան ռազմավարական հարցերում միևնույն տեսակետը չէին արտահայտում։ Եվ Արցախյան հակամարտությունը դա միակ հակամարտությունն էր, որ Ռուսաստանի Դաշնությունը, նշեցի, Միացյալ Նահանգները եւ Ֆրանսիան համարյա թե միևնույն տեսակետը ունեին խնդրի վերջնական լուծման իմաստով։ Կոսովոյի պարագայում մենք տեսենք, որ այդպես չէ։ Հարավային Ուսայի և Աբխազիայի մասով տեսանք, որ այդպես չէ։ Մեր հակամարտությունը աշխարհի բոլոր հակամարտություններից տարբերվում է այս իմաստով։ Գուցե նաև Արցախյան հակամարտությունը խաղաղություն կբերի ամբողջ տարածա, ամբողջ աշխարհի համար։ Ինչ իմաստով, որ հնարավորություն է ընձեռվել, արդեն այդպիսի հանդիպում կայացել է համանախագահների մասով, Նուտակո Կոչենգիակը, Մինսկի խումբ երկու, թե ինչ, համանախագահ երկրների, համենայն դեպս արդեն դա արձանագրված փաստ է, որ այդպիսի հանդիպում կայացել է և պատրաստակամ են, ինչքան ես տեղեկացված եմ այդ հանդիպումից, որ նրանք շարունակելու են այդ բանակցությունները։ Արցախյան հիմնախնդիրը, նորից եմ ասում, այն հիմնախնդիրն է, որ այս ծանր ժամանակաշրջանում, երբ որ սառը պատերազմը արդեն գոյություն ունի, այդ վտանգը, Արցախի հիմնախնդիրի մասով հավաքվել էին այն պետությունները, որոնք երկար ժամանակ միասին որևէ հարց չէին քննարկում։ Շնորհակալություն։